esperanza en Dios. Christos vaya en medio de Dios. Amados más, pastor. Vor martu oki yepe chitzean. Ay, beso, sieni anisates. Vor aveluma norkatnavenistine. Yepe ushche. Sieni anzaki edevitz kanalu amak. Այս առումը յանդի մասնակցում է մեծ հասակն է ինչպես երանը, ովքեր հոգով երիտասարդ է, ու իրենց կյանքը չէ պատկերացնում առանց երկ երաժշտության։ Ասեմ, որ նրանք մի քիչ առաջում են, հուսվում են, բայց վստահ են, որ լավ են երկրորդ ունենալու։ Եկեք պարինդած մարդենք մեր ամենքին և սկսենք ժողովրդական երգ Դույդույ, երգում է խմբի ղեկավար Լիդա Պողոսյան։ Thank you.
Thank you.
ուսանողան աշխարհանավեստը ժողովրդական միաշխության պրոֆեսիոնալ ջուրին եղել է քաղաքի թե բարսելոնացի թե աշխատավոր ժողովրդի արվեստը Սայան Նովա աշխարհս թե պանջարայ երգում է Մանաս Ապտարյանը
ժողովրդական մեկը ժողովրդի կյանքի մշակույթի գեղարվեստական պատմությունն է։ Նրա բանավոր բարեկեցությունը, իմանալ այդ պատմությունը անհրաժեշտ է, քանի որ նրա միջոցով կարելի է ծանոթանալ անցյալի, ճիշտ մեկնաբանել հասկանալ մեկը։ Հայկական ժողովրդական մեկ մշակույթի երկու մեկ օրվա Մկրտչյանը։ Այս երգը
ընդունելի պատասխան Ավետիքի Սարգսյանի։ Գյումրիու։ Գյումրիու։ Երկի Սարգսյանի սիրած աղջկան ամուսնացնում են ուրիշ տղայի հետ։ Այդ հասանելի որպես աշուն հրավիրված է լինում Ջիվանի իր խմբով։ Այս մասին իմանալով Սարգսյանը չարանում է Ջիվանու դեմ, որը համաձայնել է երկու պատվել այդ հարսանիքը։ Ջիվանի չի պատասխանում բանդերի բիավարանքների, այլ այդ պահին ստեզանոցելով երկում է քան կարևոր ընկեր երկը։ Եվ ասպես, Աշուն Ջիվանի քան կարևոր ընկեր երկում է Սիմոն Ղազարյանը։
Սիրելի ամսադես, հաջորդ վերջած ով երկը, Սայատնումայի ես դոգիմենտը չի գիտի երկը։ Ես դոգիմենտը չի գիտի, ժավահի տարին նման ես, ինչ է գիմենտը։ Գիմենտը արժեք, ես արժեքը չգիտեմ, ժավահի տարին նման ես, այսինքն շատ ավելի տամ ու բարձր ես, քան կարող եք լինել։ Եվ այսպես, Սայատնովա, ես դոգիմենտը չեմ գիրի, երկում է Սրբույի Գևորգյանը։ Ժողովրդական երգը այն երգն է,
հասել նրանց ստեղծագործական կյանքով, դիմացել ժամանակի փորձությանը և հիմք դարձել նոր ստեղծագործությունների համար։ Ժողովրդական երգ կանչում եմ արի, երգում է Մկրտիչ Ժանգոցյան։ Yeah.
կանտես մորսա, հեմը չեղա հետես։ Եվ չգիտես է, էդ անդերաղախը միշտ է տատարդեր է ես։ Եմի հասում ես տատարդեր չունի, սողատում ես է միկ։ Դու չէ, ասում եք ես անդերոց է կամադինցի ես։ Ես չի մանամ էլ կանդի ամեջ։ Դու հետ, դու հրմաշում մեր կանավարդների տալիս է ավելի մեծ ուժ, հնարավորություն։
ավելի գեղեցիկ ելույթ ունենալու համար։ Եթե դուք դա անուն առանուն կներգրավեցնեք, Ագարկյոնի վրա Վահան Աբրամյան, Կլարնետ Հովհաննես Սախարյան, Տեխով Սիմոն Լազարյան, Հաղորդավար Զաքևոս Հովհաննեսյան, հայրենից ակայում կարմի աղբուր, այդ աղբուրի ճուր այնքան ուշկին էր խտում, որ ասես կատ լիներ։ Երկում այդ ամինը վերացում է կատը ձերկի, սարից, ծածիչնով, սիրած աղջկա պատկերի։ Աշուխ ավասին, Յանավոր Յարս, երկում է Մովսես Մրճանը։ Հաջորդ ստեղծագործությունը
Գրիգոր Արամի գրչինը մարկանում, ով աշուր շերանը, սիրուններ միկն է մենալ, երկում է մանասատկարյանը։ Սարյանովա, Արինց Ագանչկա, երգում է Օլգա Մնրճյանը։